Առաջին անգամ կատարեք ձեր գնումները online. Online supermarket ձեր տանը. SAS.am. Չանաչում ես, կարող ես ասել էլով այնձանից դժբախտ, չես կարա ասես, որովհետև էլ գոյություն չունի, ես գիտեմ, իմ ամբողջ կյանքում, իմ բոլոր սխալները ինձ հետապնդելու է։ Կարնա, ես գիտեմ, թե դու ում պատճառով ես այս վիճակում հայտնվել։ Եթե հիմա չդադարես լացել, ես գնալու եմ։ Լսում ես? Արդեն խնդրում եմ։ Խնդրում եմ քեզ, չէ։ Խնդրում եմ քեզ, եթե դու ինձ մենակ թողնես, ես ինքնասպան կլինեմ, հասկանում ես։ Ես չեմ ապրի, խնդրում եմ քեզ, ներիր ինձ։ Ուրեմն խոստացիր, որ էլ երբեք, լսում ես, երբեք այդ սրիկա Միկայի ներկայությունը քո վրա ոչ մի կերպ չի անդրադառնալու։ Դու մոռանում ես նրան ընդմիշտ։ Այլապես ես կսկսեմ մտածել, որ… Չէ, չէ, խնդրում եմ, Արսեն, խնդրում եմ քեզ, ոչ մի բան մի ասա, այսքան ցավն ու տառապանքը ինձ հերիք է։ Ես հիմա ինչ որտեղ հանգիստ եմ, արքան վերջապես տապալվեց։ Նրա պատճառով ես իմ լավագույն տարիներս կորցրեցի բանտում։ Իսկ ես նույնիսկ ուրախ եմ, վերջապես հասկացա, որ դժբախտությունները միայն Էլիզի համար չեն։ Իմ մանկության ընկերուհին հիմա իր մաշկի վրա զգում է այն, ինչ ես տարիներ շարունակ զգացել։ Ատում եմ Էլիքյաններին, չես պատկերացնի ոնց եմ ատում։ Լավ, Էլիզա, հանգստացի, հա։ Մի մոռացի, թե հիմա դու ինչ վիճակում ես։ Արի գնանք այստեղից, խնդրում եմ։ Հեռու, հեռու մի տեղ։ Ես չեմ ուզում, որ իմ երեխան ես չարիքի մեջ ծնվի։ Ուզում ես աշխարհի ծերը գնա։ Եթե մտքումդ շարունակում ես ատել նրանց, ուրեմն այդպես էլ ատելու ես, որտեղ էլ որ լինես։ Ես ոչ մի տեղ չեմ գնա։ Ես ուզում եմ, որ իմ երեխան ծնվի ստեղ։ Ու դա կլինի իմ ու քո հաղթական պատասխանը տարիների ընթացքում կրած մեր ստորացումների ու վիրավորանքների համար։ Վերջապես մաման պարգեց, գոնա մի քիչ կհանգստանա։ Ինքան մարդ եկավ գնաց, որ Կարինային էլ չհասցրեցի տեսնել։ Արսենը Կարինայի մոտ չէր կարողանում հանգստանալ, տեղեր ենք տվել, որ քնի։ Արի կարոս ասես, թե ինչից է, որ այսքան դժբախտությունները հենց մեր է տալին։ Գուցե ինձնից է։ Չգիտեմ։ Իսկ գուցե ինձնից է։ Չեմ առ։
իմ կյանքում ամեն մի ուրախ լուրը մահով ավարտվել։ Եթե Աստված որոշել է ինձ մի քիչ ուրախացնել, ապա քիչ անց արդյունքն էլ հետն է տվել։ Մայրս մահացավ, երբ ես հաղթանակած երջանկությունից պարում էի։ Հետո այդքան փորձություններից հետո ես պետք է վայելեի սերս, բայց մենք մեր բալիկին կորցրեցինք, իսկ հիմա նույնը թվում էր, թե ամբողջ աշխարհը պետք է ուրախանա, որ տարիների տառապանքներից, սպասումներից հետո վերջապես ես եւ դու երեխա ենք ունենալու։ Եվ ահա խնդրը, հայրդ մահացավ, ասա Մարկ, խնդրում եմ ասա, բասա ճակատագիր չի, դժբախտ աղջիկա դաժան ճակատագիր, ու դու հենց ինձ հետ ես կապել կյանքդ։ Ինչ որ մեկին էլ դրված է լինել քո ճակատագրի ընկերը։ Դե ուրեմն թող որ ես էլ լինեմ քո դժբախտ բախտակիցը։ Կոտորվեցինք էլի, այս հարուստների թաղում գնալն էլ մի բան չի։ Մամջան, ես հրա չես քնել։ Ոնց որ ուշացաք, հա՞։ Ինչ ես խոսում սկեսուր, եթե ուզում ես իմանալ, հլը մի բան էլ շուտ ենք եկել։ Հա էլի, քեզ որ թողեին ընդեղիս տուն չէիր գա։ Այո Հակոբ, եթե ուզում ես իմանալ, ես այսօր պետք է մնայի խնամուս կողքը, նոնը չկայի, այն էլ տղետ չթողեց։ Ոայ Զինա, էլ քո մնալ ի՞նչ միտք ուներ, թող մարդիկ հանգստանան, իրենց ցավով տապակվեն, ցավը չէ, մարմուրա մարմուր, ճահել ճահել գնաց, խեղճն ունան հիմա մենակ ինչ անելու։ Նոնը չկային ինչ ա եղել, նորից կամուսնանա։ Հո բոլորը քո հարսիտ նման նամուսով չեն, որ տարիններով սուկ պահեն։ Այ կնիկ, ես էլ չեմ մերը, դու արդեն սուկ ես պահու։ Դե Հակոբ ջան, օրինակի համար ասեցի, որ հետո սրտի դարդ չլինի։ Քո մեռնելուց հետո Հակոբ ջան, իմացի, Զինատ քո պատիվդ բարձր է պահելու, չնայած դու Ռոբերտի նման ինձ ունեցված ու հնարավորություն չես թողնելու։ Այ Աստուծո, Էրիկա խոսես, հա՞, վերկաս կոֆեդ իր խմեմ, գլուխս պայթում է։ Այ որ մի քիչ էլ ոտդ կաղկացեիր, ընդեղ համ սուրճ կխմեիր, համ էլ թարմ խմորեղեն կուտեիր։ Չէ, ես քեզ ուղարկել եմ, ընդեղ գրանցվես, հերիքա խոսաս, հա՞, այկնիկ մենք թաղման էին գնացել, թե ուտել խմելու։ Բայց մեկը մյուսի հետ ինչ կապ ունի Հակոբ։ Thank you.
Բարի լույս։ Բարի լույս։ Ո՞նց ես։ Եթե կողքս չլիներ, չգիտեմ թե ի վիճակի ինչ էր լինելու։ Ինեիդ խոսացել ես։ Չէ, ամբողջ օր ժամանակ չի եղել, բայց կարծում եմ, որ գոնե նրա մոտ պետք է, որ ամեն ինչ լավ լինի, այսօր կզանգեմ։ Ինձ հիմա մենակ դու, ու մեր ապակա բալիկն եք, ապրելու ցանկություններ շնչում։ Ոչ մի կերպ չեմ կարողանում պապային մոռանալ։ Մարկա, ինչքան էլ դժվար լինի, դու պետք է կարողանաս մեջը դուրս գտնել։ Կյանքը շարունակվում է։ Գիտեմ, Նարա ջան, գիտեմ, մենք բախտակիցներ ենք, չէ՞։ Խնդրեմ Սկեսուր մամա ջան, դու հիմա վշտի մեջ ես, մենք պետք է քեզ լավ նայենք, հանկարծ քեզ մի բան չպատահի։ Չեմ վատանա Զինա, հա, սիրտս կտոր կտորա լինում, աչքիս առաջ քրոջս պատկերն է, բայց խնամուս մասին ավելի շատ եմ մտածում, ախր շատ ջահել էր, դեռ թուրներին պիտի մեծացներ։ Հա, խնամուս մահը ինձ վրա էլ շատ ազդել, խիղճ մարդը իր երեխեքին, մի կարգին իրանց մուրազներին էլ չհասցրեց։ Լավա, գոնե Արամի տղուն մեծ թոռանը տեսավ։ Սկեսուր, լավա ասեցիր, գիտես, ես քանի օրը գիտես ինչա մտկովս անվերջ պտտվում, ասում եմ տեսնես խնամիս Ռոբերտը հասցրեց իրա ունեցվածքը, մասնատի իրա երեխեքի մեջ, կտակ հասցրեց գրի, թե ոչ։ Այդ դարդն էլ ենք ես տվել Զինա, ինքը գիտի իր ընտանիքը, գրելա չի գրել, դու քո կյանքով ապրի, ոչ թե ուրիշի։ Ինչ ես խոսում, այ կնիկ, հիմա միակ ու ամփոխ հարինելի ժառանգորդը այդ Նարենա, բա փես ասաս, բա Նարեն։ Էլ չեմ ասում տատիկի մասին, պահ, հիմա տատ ու թոռ հարստացել եք, էլ ձեզ հետ խոսալ չի լինի։ Բայց ինչի հաշվին, կորուստի վիշտ ու ցավի հաշվին, Ռոբերտը չկա, քուրս չկա։ Լավ, էլ դարդերի մեջ ընկնել չկա Սկեսուր ջան, հիմա էլ վատանաս ինչ ենք անելու։ Լավ կլինի, ես գնամ պատրաստվեմ, տանից պետքա դուրս գամ։ Ո՞ր ես գնում Զինա։ Ուզում եմ գնալ խնամուս, նոնը չկա իմ մոտ, նա հիմա իմ կարիքը հաստատ շատ ազգում, գնամ մի քիչ իրեն մխիթարեմ, սփոփեմ, քեզ էլ կտանե է հետս, բայց լավ կլինի, որ դու մնաս տանը, որ տան իրավիճակը հզգես։ Ասա չես ուզում հետդ գամ, էլ մեր տան իրավիճակին ինչ է եղել։ Գիտես ինչ Սկեսուր ջան, որ տանը մեծ ա լինում, տան մտնոլորդը խաղաղ ա լինում։ Է, Զինա, Զինա, thank you.
դուրը բացեր, ես էլ մտա։ Նենց ես իրար խառնվել, ոնց որ ուրիշի տուն ես եկել։ Ջղայնացած ես։ Հա բա ինչ պետք ա լինում։ Ոչ զանգում ես, ոչ գալիս ես, ոչ խոսում ես, քո հետ ի՞նչ ա կատարվում, ես չեմ հասկանում, ալա։ Ոչ մի բան էլ չի կատարվում ինձ հետ, Լեոնիդ ջան։ Դու շատ լավ գիտես, ինչքան հոգս ունեմ ես։ Վահեն ինձ օր ու արև չի տալիս, որ ինչ որ մի բան հիշեմ։ Հա, հասկանում եմ, ալա։ Ու դրա համար էլ ասում եմ արի ամուսնանանք, որ մեր հոգսը կիսենք ու ամեն ինչ ավելի հեշտ կլինի։ Ես ապրում եմ առաջվա նման, գնում եմ աշխատանքի, հետո տուն եմ գալիս։ Մի աման ճաշն ի՞նչ ա, որ սեղանին դնող չկա։ Էն խերջ մերը սա մեկը լինի մորս նայի։ Լեոնիդ։ Ի՞նչ ալը, սխալ եմ ասում։ Կապրենք միասին, պետ լինի Վահեի կողքին կլինեմ, մեջքին կլինեմ ու ամեն ինչ ավելի հեշտ կլինի։ Կնայեմ նենց, ոնց որ իմ երեխեքին։ Դու չես պատկերացնում, չես պատկերացնում, որքան եմ քո կարիքը զգում, որքան եմ ուզում միասին ապրենք, երջանիկ լինենք, ու ես ինձ մի քիչ կին զգամ։ Ալա ջան, ես խոստացել եմ, որ դու երջանիկ կլինես ու կկատարեմ իմ խոստումը։ Ասում եմ, ուզում եմ միասին մի տեղ գնանք, համ կնշենք կանանց մի ամսյակը, համ եք շարունակենք զրույցը, հա՞։ Գնանք, բայց երեկոյան, հա՞։ Վահ, այս առավոտվանից դուրս ա եկել տնից, կգա տուն, հաց կտամ ու կգնանք։ Իսկ հիմա նստեք, ես համար մի բաժակ սուրճ բերեմ։ Ալա, Հավահե, բարև։ Հարա ջան, ոնց ես։ Լավ եմ, լավ։ Հիմա օֆիսում ես, Մարա։ Հա, օֆիսում եմ, ինչ ես արդյունք։ Հիմա կակամ ամպրում եմ։ Ույ, չգիտեմ ինչ եմ անում։ Ես գիտեմ, Վահե, դու ինձ մի օր փաստի առաջ ես կանգնեցնելու։ Իսկ ես զգացմունքներիս մեջ դեռ վստահ չեմ։ Չեկամ ամա այդ դունքո հետևից, հանդուրժեցի աղբորդ իմ մոտ գալն ու խոսալը, բայց այդ չի նշանակում, որ այդ մենակ նրա համար, որ ես հասկանում եմ, որ ես եմ մեղավոր, մեր հարաբերություններում բոլորն էլ իրանց մեղքի բաժին ունեն։ Լավագոնե, հասկանում ես, որ բացի բոլորից դու էլ ես մեղավոր։ Լյան, արի մոռանանք ամեն ինչ, մենք երեխա ունենք ու ճիշտ կլինի, որ սխալ կարելի չանենք։ Եթե Հակոբիկը չլիներ, ես վաղուց գնացել էի ես տանից։ Ես իհարկե չեմ ավատում Կարեն, բայց շատ մեծ հույսեր ունեմ, որ դու կվերադառնաս ընտանիք ու կփոխվես։ Դա, ես խոստանում եմ, ամեն ինչ կլինի քո ուզածը։ Հիմա ինձ մի կտոր հաստ կտաս ու դեմ գնամ, ուշանում։ Ալո, բարև ձեզ, դիկին զինայի դան է, այո, այո, շատ ճիշտ եք, մենք դեռ նորություն չունենք, դեռ մեկ ամիս, ինչ եք ասում, լավ, իհարկե մենք կսպասենք, բայց ես ուզում եմ ձեզ մի բան խնդրել, ինչ կլինի, նորության դեպքում խնդրում եմ, ինձ զանգահարեք, դե հասկանում եք, սկեսուրս մեծ կին է, նա չի կարող այդ հարցերով զբաղվել, ամուսինս էլ աշխատում է։ Այո, շատ շնորհակալ եմ, լավ,
Հաջողություն։ Շատ լավա, գոնե կարողացա համոզել, որ նորության դեպքում ին զանգահարի։ Իսկ հիմա հագնվեմ ու գնամ նոնը չկա ինձ հավաքցելու։ Գործերը ընտիր են ընթանում։ Ախ Աստված ջան, մեռածների հոգին լուսավորի, մեզ էլ մի քիչ ուրախացրու։ Ինչ ծաներ օրեր էին, դաժան, մենակ, հուսահատ ու բոլորի կողմից մերժված, բայց ես մեծացրեցի տխուս, պատվով մեծացրեցի։ Թված թե գտել ես տխուտ Ռոբերտ, դու լքեցիր Արամիս ու ինձ։ Սերուն է եղել Արամը, Ռոբերտիկս շատ նման է պապային։ Մամ, դու սիրել ես Ռոբերտին, պապային, ոնց է եղել ձեր սիրո պատմությունը։ Շատ, շատ եմ սիրել, ինձ թվում էր, որ նա այլ է ինձ սիրել, սիրուց գլուխս կորցրել էի, երիտասարդ էի, Արունը եռում էր երակներումս, բայց նա նախնդրեց գեղեցիկ ու հարուստ նոնային, ոյ, լավ, չեմ ուզում այդ մասին խոսել, ամեն բան արդեն անցյալումը, Ռոբերտն արդեն չկա։ Դու միշտ ես սիրել իրեն, ու հիմա էլ շարունակում ես սիրել, բայց մենք հիմա Ռոբերտիկ ունենք, ու պետք է երջանիկ լինենք։ Ճիշտ ես Մանը ջան, թոռնիկս քնածա։ Հա քնածա, բայց գնանք իրա մոտ, հա։ Ինչ պատահել։ Հեչ, ուղակի որոշել եմ սա հենց հետո ամեն օր կեզ բերեմ աշխատանքի ու տանեմ տուն։ Չափազանցնում ես Վահե, վերջացրա։ Ես ու երեխա չեմ, որ ինձ բերես աշխատանքի կամ տանես տուն։ Լավ, լավ, չենք վիճում, ոնց կուզես։ Մենակ ինձ ասա այսօր աշխատանքից հետո ինչ-որ տեղ ունես գնալու։ Չգիտեմ, դեռ գործեր ունեմ, որ պիտի անեմ։ Այսինքն դուրս գալ չես կարող։ Կներես, բայց չէ։ Այդ դեպքում ես երեկոյան քեզանակ ընկարկանեմ։ Դե լավ, ես գնամ, քեզ չխանգարեմ։ Արդեն գնում ես։ Դե լավ, հա, չխանգարեմ, կհանդիպենք։ Ամ, եթե ես իմանայի, որ նման բանա լինելու, ես տանից չէի գնա, պապային մենակ չէի թողնի, Արսենի հետ կգայինք էստեղ կապրեինք,
Կարինա, եղածն արդեն եղել է։ Ամեն օր քեզ տանջելով ոչինչ չես փոխի։ Դու պիտի քեզ պինդ պահես։ Ես պապայի շատ էի սիրում։ Բոլորս էինք սիրում պապային։ Բայց կյանքը շարունակվում է։ Մենք դեռ ապրում ենք։ Դու դեռ պիտի երեխաներ ունենաս։ Գիտես պապա դեքան շատ էր երազում դրա մասին։ Գիտեմ, մա։ Բայց հիմա ես այն հոգեվիճակում եմ, որ դրա մասին ուղղակի չեմ ուզում մտածել։ Կարինա, ընդհանրապես եմ ասում, եթե դու նույն կերպ շարունակես, դու կդադարես ապրել։ Ես վաղուց եմ դադարել ապրել։ Լավ, մամ, ես գնամ, Արսենի ձեզ սպասում։ Գնամ։ Մենակ շատ եմ խատվում, շատ չլացես ու պինդ մնա։ Կարինաս, Մարկաս, մեր տանսյունը պլվեց, սիմա մենակ եմ երեխաների սետ։ Բայց ես պետք եմ նրանց, ես պարտավոր եմ տեսնել իմ երեխաներին հաշտ, համերը աշխ երջանիկ, նրանք իմ կարիք ունեն, ես գիտեմ դժվար է լինելու։ Լիաննա, ճիշտա, ես երդվել էի, որ քեզ հետ չեմ խոսելու, բայց հիմա շատ բանա փոխվել, վշտի մեջ մարդիկ ամեն ինչ մոռանում են, ճիշտա, ես ոչինչ չեմ մոռացել, բայց հիմա նեղանալու ժամանակ էլ չունեմ, ես գնում եմ խնամուս, նոնչկայի մոտ իրենց հավաքցելու, Հակոբը որ գա հարցնի, որտեղ եմ, կասես։ Լավ, մամ։ Կոնը ես կարգավիճակում մնանք, թե չէ արդեն ես էլ եմ հոգնում։ Ալո, բարև Ասնիկ ջան, այո, ես եմ։ Գիտես ինձ ցանկացած եմ, որպեսի երկունը պլաններ չգազմես։ Պիտի երթանք լավ տեղ ու ուրախանալու։ Անդի, խնդրում եմ, հոգնել եմ ակնկոտ տեղերից, ես ուզում եմ մնալ տանը, կամ եթե գնում ենք մի խաղաղ տեղ։ Ինչ է, թունքու վակրիգիտ հնարավորություններուն և ճաշակին վրա կասկած ունիս, կտեսնես թե քեզ ինչ լավ տեղ պիտի տանիմ։ Լավ, լավ, գործերը շուտ վերջացուր, որպեսի երթանք։ Օքեյ, բայ բայ։ Նորմալ, ամեն ինչ ընթանում է շատ նորմալ և բնականոն ռիթմով, կարծես տենց էլ պիտի լիներ, կարծես նես տպավորություն էր, ոնց որ հայրս չի մի քանի օր առաջ մահացել։ Կարինա, արի այսօր գնանք մի տեղ, կցրվես, կանգստանաս մի քիչ, կկտրվես առօրյա հոգսերից։ Արսեն իսկով ասեց, որ ես ուզում եմ կտրվեմ իմ առօրյայից, ես ամեն վարկյան ուզում եմ սթափ լինեմ ու մտածեմ իմ հոր մասին։ Հայելի մտածես, բայց եթե նման կերպ շարունակես, առողջությունդ լրիվ կքայքայես։ Դու հասկանում ես ինչ ես ասում, ես վշտի մեջ եմ, իսկ դու ինձ առաջարկում ես սրճարան գնալ։ Կարինա, լավ քան ես սխալ չընդունես առաջարկս, ես ոչ եմ ասում գնանք պարենք, երկենք, ուղղակի կնստենք, խոսենք, հետո ես էլ ես վերջերս այդքան լավ վիճակում չեմ, գրխացավրես գնալով շշվատանումը չգիտեմ ինչի։
Ես քեզ ասում եմ, չէ՞, արի գնանք բժշկի, տեսնենք նրանք ինչ են ասում։ Ես օգնել եմ բժիշկներից, չեմ ուզում իրենց դեմքին ընդհանրապես նայեմ։ Դու ինձ ասա, առաջարկս ընդունում ես։ Դեռ չգիտեմ։ Գնամ մի քիչ պարկեմ, ինձ լավ չեմ զգում։ Ինչպես է Կնոջկա ջան։ Ասացի գամ տեսնեմ խնամիս ո՞նց է։ Ես էլ չգիտեմ ո՞նց եմ Զինա ջան։ Ապտես որ եկել ես։ Նոնա ջան, դու գիտես ինչքան եմ ես քեզ սիրում ու հարգում։ Պատրաստ եմ ամեն օր գալ քեզ մխի թարելու։ Կյանքը բարդ բան է, ու մենք բոլորս էլ դա շատ լավ գիտենք։ Սաննա Զինա ջան, ես տեսնում եմ, թե ինչպես են երեխաները տանջվում, տառապում, իսկ ես չգիտեմ, թե նրանց ոնց մխիթարեմ։ Մեկն էլ լինի քեզ մխիթարի, Նոնա ջան։ Զինա, ես արդեն իմ մասին մոռացել եմ, իմ ուսերին մի մեծ բեռ կա, դա իմ երեխաների հոգսն է, ես մայր եմ ու պիտի նրանց կողքին լինեմ։ Նոնա ջան, սիրելիս, իմացիր, ես ու Հակոբս էլ միշտ ձեր կողքին ենք ու միշտ պատրաստ ենք ձեզ աջակցելու, օգնելու, ախր դուք մեր հարազատներն եք։ Շատ շնորհակալ եմ Զինա ջան հոգատարության համար, դուք միշտ մեր կողքին եք եղել, թե վատ, թե լավ պահերին, ես շատ շնորհակալ եմ ձեզանից։ Խնամուս նման մարդ չկար, մենք իրան բոլորս էլ շատ սիրում էինք ու հարգում, ու դու դա շատ լավ գիտես, Նոնա ջան։ Ինքն էլ ձեզ էլ շատ սիրում ու հարգում, իր համար խնամին մի կողմ, աշխարհը մյուս կողմ։ Խնամի ջան, ականջդ կանչի, թող իրա մնացած կյանքը իրա երեխեքն ու թոռները վայել են։ Շնորհակալ եմ Զինա ջան, շատ շնորհակալ եմ։ Կատարում, պիտի գնանք միասին։ Իմ աշխատանքային ժամն արդեն ավարտվել է, ես գնում եմ տուն, ու շեֆիդ էլ խնդրում եմ ասա, որ աշխատագից դուրս ես չեմ աշխատում։ Լավ, կանես չհակառակվես, նստի գնանք, շեֆն էլ աշխատում, ու դու դրա մասին լավ գիտես։ Սա կլինի վերջին անգամ, որ ես աշխատանքից դուրս հանդիպում եմ քո շեֆի հետ։ Դու դա ինքդ նրան ասես, իսկ հիմա նստի գնանք։ Ոնց ես կարնի, եթե քեզ լավ չզգաս ասեմ,
Չգիտեմ, ոչ մի բան չեմ։ Լավ կլինես։ Շատ լավ եղավ, որ եկանք ստեղ։ Այդ տեսնես ինչքան կհետևանաս, երբ գնանք տուն։ Ես կարծում եմ, որ էլ ես լավ օրեր չեմ ունենա։ Կարինե, ես ուզում եմ, որ մենք խոսանք մեր ամուսնությունից։ Ուզում եմ, որ արագացնենք։ Արսեն, ես հիմա ընդհանրապես տրամադրություն չունեմ նման բաների մասին մտածել։ Մենք հիմա միասին ենք, ես քո կողքին եմ։ Հետո կմտածենք դրա մասին։ Լավ կլիներ, որ մենք օրինականացնենք մեր հարաբերությունը, Կարինա։ Բայց դու ճիշտ ես, երևի մի քիչ սպասենք։ Ես չգիտեմ, թե հիմա ինչ ա լինելու։ Դու շատ եմ վախենում ես գլխացավերից ես։ Արսեն, ինչի՞ց ես վախենում։ Ճիշտ է, մենք օրինական ամուսիններ չենք, բայց ես քո կողքին եմ։ Եվ միշտ եմ լինելու քո կողքին։ Դա նշանակություն չունի։ Գիտեմ, Կարինե, գիտեմ։ Այդքան դժվար էր այդ մեքենային հետևելը։ Ամեն ինչ արեցի, որ հետքը կորցնես։ Աղբեր ջան, լավ կանես, տոնը դիջացնես։ Դու շատ լավ տեսար, ես հնարավոր ամեն ինչ արեցի։ Մեքենան շատ հանկարծակի անհետացավ տեսադաշտից։ Հա, դարացի դու թռավ, դու էլ չնկատեցիր։ Գիտես ինչ կա, աղբեր ջան, ես մարդ եմ տեղափոխում, ոչ թե մեքենա հետևում։ Ուզում ես հետևես, ուրիշ միջոց գտի։ Շատ ես երկարացնում, աբեր։ Ստաց։ Շատ ռոմանտիկ գործնական հանդիպում է։ Ռոմանտիկան ամեն տեղ է հարկավոր։ Ամեն օրվա մեջ։ Բայց ոչ աշխատանքի մեջ։ Ու իհարկե ոչ նման կերպ։ Միշտ աշխատանք աշխատանքից դուրս։ Հայդե սա վերջին անգամն է։ Մարա, դու արվեստագետ աղջիկ ես, ու դու չպետք է վախենաս ծայրահեղությունների համադրումից։ Ես չեմ վախենում։ Դե դեպքում նստենք։ Ես շտապում եմ։ Ես էլ շատ ժամանակ չունեմ, բայց մեր կիսատ գործերից պետք է խոսենք։ Դե, եթե էստեղ եմ, ուրեմն կխոսենք։ Բարև Գեղեցկուհի ջան։ Բարև եղբայր ջան։ Ինչպե՞ս ես Կարինա ջան։ Երևի հայր գործունելը շատ դժվար է։ Շատ կծավ։ Հարազատ գործունելուց ավելի ահավոր բան չկա։ Ցավակցում եմ։ Շնորհակալ։ Ձանոթացեք, Հասմիկը իմ ամենալավ ընկերուհիս է Հայաստանի մեջ։ Ուրախ եմ։ Դեն չէ գլար, չէ նստինք ձեզի հետ։ Իհարկե համեցեք։ Ուղղակի ես մի քիչ ինձ լավ չեմ զգում, մի վարկյանով դուրս գամ պատշգամ։ Ես կգամ ձեզ հետ։ Քանի մինակ ենք, ուզեմ խոսել Միկային մասին։ Միկային ինչ ուշնեցիր։ Ես Միկային ամեն օր ալգի հիշեմ։ Ինքը իմ գուգույս իմ ձերկես արավ։ Ես իրեն երբեք չեմ ներեր։ Իսկ վթարին մասին ինչ կմտածես, նորեն կհարցնեմ։ Որո՞ն ձերքի գործը կգրնալալ։ Դե այո, կմտածես, որ ես եմ մեղավորը, չէ՞։ Բայց ես կգասկացեմ։ Անդի,
Ես էլ եմ կասկածում, բայց... Այկը տեսնես, թունալ գիտես մի կան ով է։ Արսեն, հիմա մենք ընդհանուր թշնամի ունինք։ Հանդի, ես մասին հանգած Կարինային ու չխոսես։ Մի մտածեր, պրոբլեմ չկա։ Հաճախորդ են հասում նման տղամարդկանց հետ հանդիպումներին։ Իրավունք չունես պահանջները ներկայացնելու իմ առաջ, քանի որ դու ես անուշադրության մատնել մեր հարաբերությունները։ Արամ, անհանգիստ ես, դաս բախ, ինչ-որ բան է եղել։ Վախենում եմ, որ պապայի մայից հետո կարա շատ բան փոխվի։ Բայց ինչ պիտի փոխվի։ Ես շատ կուզենայի, որ իննան ես ամիսների ընթացքում մեր կողքին լինի։ Իսկ եթե ինեն առաջարկենք, դա մեզ հետ ապրենք։ Առաջին անգամ կատարեք ձեր գնումները online. Online supermarket ձեր տանը. Սաս